գոհեք, որ ի վերջո դարձաք падգամավոր եւ մանդատը ինչ խնդիր է լուծելու ձեր կյանքում։ Իմ կյանքում ոչ մի բան չի լուծելու։ Իսկ ես շատ գոհ եմ։ Քանի որ տեղեկություններ կան, որ դուք բավական թանկ գին եք վճարել այս մանդատի համար։ Էդ ով ասում։ Դե իրան էլ հարցրեք, ով որ ասել է, իրան էլ հարցրեք թանկնի համար։ Ընտրություններում ձեր ծախսը շատ չի եղել, շատ չեք ծախսել։ Ոչ, ժողովուրդը ինձ ընտրել է։ Իսկ ժողովուրդը ձեզ ճանաչում էր, որպեսզի ընտրեր, դուք հանրային դեմք չեք եղել, կենտրոնում ճանաչված չեք եղել, ձեր կարծիքով ինչու ժողովուրդը ընտրեց ձեզ, այսպես ասած, եթե իհարկե ընտրել է, առանց ընտրակաշարի։ Ծնվել եմ կենտրոնում, մեծացել եմ կենտրոնում, իմ բոլոր գործունեությունը սկսել եմ կենտրոնից։ Շատերն են ծնվել մեծացել կենտրոնում, դա ոչինչ չի նշանակում։ Ձեր հարցի պատասխանը դուք ինքդ տալիս եք, ճանաչեցին, ընտրեցին։ Մամուլում անգամ տեղեկություն եղավ եւ ոստիկանություն էր քննում ընտրակաշարքի հետ կապված գործը ձեր շտաբի հետ կապված։ Դուք դա ընդունում եք, որ ձեր շտաբը ընտրակաշարք է առաջարկել։ Ոստիկանությունը կպրծնի իր քննությունը եւ ես ու դու իրար հետ կլսենք ինչա կատարվել։ Այսինքն դուք վստահ եք, որ քննությունը ձեր օգտին է լինել։ Ոչ, արդարության օգտին է լինելու, որը արդարությունը նայել հաղթելու է։ Այսինքն ընտրակաշարք չեք առաջացել։ Չի եղել։ Այդպես բան չի եղել եւ չի էլ լինի։ Իսկ այդ ցուցակները, որոնցով մարդկանց առաջարկում էին գումար ձեր անունից, դա ինչպես հասկանանք, պարոն Բեգլարյան։ Այդպես բան չի եղել։ Ես չգիտեմ այդպես բան։ Եթե դուք տեղյակ եք, խնդրեմ, ասեք իմանանք։ Ինչ եք անելու ազգային ժողովում, գնում եք ինչ անելու։ Տարի մեր առջևում է, իրար հետ կտեսնենք ինչ ենք անելու։ Այսինքն դուք դեռ նոր պիտի տեսնեք ինչ եք անելու։ Այո, ես ունեմ իմ ծրագրերը, ես պատրաստ եմ աշխատելու ազգային ժողովում եւ 5 տարվա ընթացքում դուք ինքներդ կտեսնեք ես ինչի եմ ընդունակ եւ ինչ կարող եմ անել։ Դուք պետ գնումների գործակալության պետն եք եւ հայտնի է, թե ինչպես այնտեղից դուրս եկաք, երբ Սերժ Սարգսյանը բարկացած ձեռքը խփեց սեղանին, այս անգամ նույն պատկերը համաձված եք, որ չի կրկնվելու։ Ինչ պատկեր։ Երբ Սերժ Սարգսյանը հայտնի է բարկացավ եւ դուք ազատվեցիք։ Ինձ վրա չի բարկացել։ Սերժ Սարգսյանը, չգիտեմ, դուք գիտեք, նայեք, ինձ վրա չի բարկացել, ում վրա բարկացել է թունաս։ Այդ դեպքում ինչու դուք այն ժամանակ ազատվեցիք աշխատանքից։ Ես չեմ ազատվել, համաձայն իմ դիումի եմ ազատվել աշխատանքից, որից հետո վարչապետը հասկացավ, որ ես պետ գնումների պետ չէի այդ վաղ, այ աջակցության կենտրոնի տնորեն, որը պետական գնումների հետ ընդհանրապես ոչ մի կապ չի ունեցել այդ պահին եւ իր սխալը ուղղեց վարչապետը, մի ամիս հետո ինձ առաջարկեց ավելի բարձր պաշտոն։ Всё։ Այսքան վարչապետը իր սխալը ուղեց։ Այո, եւ ի պահ իրան, մալադես։ Ես շատ գոհ եմ իրանից։